Ինչն է ձեզ ամեն տարի այստեղ բերում? Հարգանքի տուրքը, անմեղ զոհերի, եղեռնի զոհերի հիշատակին։ Պանսաֆարեն, երեք Էրդողանը Թուրքիայի վարչապետը ցավակցել էր հայերին եւ միևնույն ժամանակ նշել էր, որ 15 թվականի ապրիլի 24-ին տեղի ունեցած դեպքերը չպետք է դառնան քաղաքական լարվածության առիթ հանդիսանան։ Ինչպե՞ս եք վերաբերվում նախ ցավակցությանը, այդ քայլը արդյոք Թուրքիայի կողմից այս ճանաչման գործընթացում առաջին քայլ կարելի է համարել։ Պիտի հուսալ, որ սառույցը շարժվեց, որովհետև աշխարհի շատ պետություններ արդեն ընդունել են ցեղասպանությունը որպես մեծ հանցագործություն Թուրքիայի կողմից, եւ երևի համաշխարհային ճնշումն է, հասարակական մեծ կարծիքն է ճնշում Թուրքիայի ներկայիս վարչակարգի վրա, որ նրանք ստիպված նման հայտարարություն են անում, եւ եկող տարի լրանում է 100-ամյակը, հուսանք, որ 100-ամյակի ժամանակ կամ այդ միջոցառմանը ընթառաջ Թուրքիան կզղճա և ներեղություն կխնդրի հայ ժողովրդից, կփոխատուցի այն բոլոր վնասները, և բարոյական, և նյութական, որ նրանք ցուցաբերել են հայ ժողովրդի նկատմամբ, և ինչու՞ չէ նաև պետք է նայել տարածքային որոշակի հարցեր, խոսքը վերաբերում է Ղարսի մարզի մասին, որը ոչ մի ժամանակ չի եղել Թուրքիայի տիրապետության տակ, և արհեստականորեն է այն բռնակցվել Թուրքիային։ Դրա համար ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը, որ այսպիսի միակամություն և միահամուռություն ունի ամեն տարի ապրիլի 24-ին խնկարկելու անմեղ զոհերի 1.5 միլիոն մարդու հիշատակը, սա հանրության մեջ, համաշխարհային հանրության մեջ այնպիսի մտածողություն է բերում, որ երբևէ որևէ մի պետություն փորձ չի անի ոտնձգելու մի ամբողջ ժողովուրդ ոչնչացնելու և ցեղասպանություն իրականացնելու։ Մենք սրանով հայ ժողովուրդը իր ներդրումն է բերում համաշխարհային այն գիտակցմանը, որ ցեղասպանությունը երբևէ որևէ մի ժողովրդի նկատմամբ չկրկնվի։ Պանսաֆարեն, 100-ամյակին ընդառաջ իշխանությունների կողմից ցեղասպանության միջազգային ճանաչման ուղղությամբ տարվող քայլերը բավարար համարում եք։ Կարծում եմ, որ այո։ Պարզապես կարծում եմ, որ այն միջոցառումները, որ Հայաստանում են արվում, դրանք պիտի ինչ-որ չափով նաև համակարգեն դրսի միջոցառումները այն հայաշատ համայնքներում, որտեղ որ մենք ունենք, այդ համայնքները պիտի ճնշում գործադրեն իրենց երկրների կառավարությունների վրա ցեղասպանությունը ճանաչելու։ Կոնկրետ մենք այդպիսի քայլ արել ենք, և Ռուսաստանի պետական դուման, որ ճանաչեց ցեղասպանությունը, դա 94 թվականի մարտի 23-ին էր, երբ մենք ներկայացրեցինք պետդումա մեր մոտեցումները, այն ժամանակ պետդումայի նախագահը Իվան Ռիբկինն էր, և մեր խնդրանքը ռուս կոմունիստները պաշտպանեցին, և պետդումայում մտցվեց այդ հարցը, և 282 կողմ ձայներով ճանաչվեց Ռուսաստանի պետդումայի կողմից ցեղասպանությունը։ Պիտի ամեն մի քաղաքական կուսակցություն, հասարակական կազմակերպություն իր ազդեցությունը օգտագործի տարբեր երկրներում, որպիսի այն երկրները, որոնք դեռ պատրաստվում են ճանաչել, նրանք ի վերջո ճանաչեն ցեղասպանությունը, որպիսի մեր ժողովուրդը զգա, որ իր նկատմամբ աշխարհի ժողովուրդների ուշադրությունը ադեկվատ է եղել այդ զարհուրելի իրադարձությանը։